Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Հուլիսի 11-ին Միացյալ Նահանգների Գլենդել քաղաքում հրազենային վնասվածքներով հիվանդանոցը տեղափոխվել։ Արմավիրի նախկին մարզպետ Գագիկ Միրիջանյանը հայտնել Շամշան.com-ի աղբյուրի փոխանցումը դեռևս հայտնի չէ, ինչ հանգամանքներում է Միրիջանյանը վնասվածքներ ստացել։ Նշենք, որ Գագիկ Միրիջանյանը Արմավիրի մարզպետի պաշտոնում նշանակվել էր 2018 թվականի հունիսի 8-ին, մինչ այդ նա զբաղեցրել էր առողջապահության նախարարության Նուբարաշեն հոգեբուժական կենտրոն Փակ Վաժնետիրական ընկերության տնօրենի պաշտոնը։ Միրիջանյանն արդեն մոտ 2 տարի է, ինչ բնակվում է Միացյալ Նահանգներում։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները իրացնելով ստացված օպերատիվ տեղեկությունները հուլիսի 11-ին ժամը 19:30-ին Պրոշյան փողոցի հասցեներից մեկում հայտնաբերել ձերբակալել եւ ոստիկանության Շենգավիթի բաժինը տեղափոխել ապրիլի 26-ից սպանության փորձի մեղադրանքով հետախուզվող 35 տարեկան եւ սպանության փորձի ու ապօրինի կերպով զենք պահելու կրելու մեղադրանքով հետախուզվող 31 տարեկան երկու տղամարդու։ Նրանց հետ գտնվող եւս 6 անձ ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաժին։ Անձնական զարկությամբ 35-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է մակարով տիպի մարտական ատրճանակ, լիցքավորված 7 մարտական փամփուշտով, 45-ամյա տղամարդու մոտ ծալովի դանակ, իսկ 30-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվել է մարիխուանա տեսակի թմրանյութ։ Նրանք եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ավարտվել է 28-ամյա երիտասարդի կողմից նախկին կնոջ եւ վերջինիս քրոջ նկատմամբ սպանության փորձ կատարելու, ինչպես նաեւ սպանության առողջությանը վնաս պատճառելու, խոշոր չափի գույք ոչնչացնելու սպառնալիքներ հնչեցնելու դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ 2024 թվականի մարտի 15-ին ժամը 15:00-ի սահմաններում երիտասարդը Mazda 3 Magnish-ի ավտոմեքենայով գնացել է Գյումրի քաղաքի Խորենացու շենքերից մեկի մոտ, բարձրացել եւ ուժեղ հարվածներ է հասցրել նախկին կնոջ ընտանիքի բնակարանի մուտքի դռանը, ցանկանալով ներս մտնել։ Այնուհետև շենքի բակում բղավելով նախկին կնոջ եւ վերջինիս քրոջ հասցեին սպանության առողջությանը վնաս պատճառելու սպառնալիքներ, որով վերջիններից մոտ առաջացել է սեփական կյանքի համար վախի զգացողություն։ Այնուհետև շենքի բակում բղավելով նախկին կնոջ եւ վերջինիս քրոջ հասցեին սպանության առողջությանը վնաս պատճառելու սպառնալիքներ, որով վերջիններից մոտ առաջացել է սեփական կյանքի համար վախի զգացողություն։ Բացի այդ, 28-ամյա երիտասարդը նրանց կյանքի ձրկելու դիտավորությամբ 2024 թվականի մարտի 24-ին ժամը 14:45-ի սահմաններում տաքսի մեքենայով գնալով Գյումրի քաղաքի Խորենացու փողոցի հիշյալ շենքի բակ, կսպասել է նախկին կնոջն ու նրա քրոջը։ Երբ նրանք ավտոմեքենայով շենքի բակեն ժամանել, երիտասարդը դուրս է եկել տաքսի ավտոմեքենայից, գնացել նրանց ուղությամբ եւ գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ, ձեռքում գտնվող դանակով բազմաթիվ հարվածներ է հասցրել նախկին կնոջ եւ նրա քրոջ մարմնի տարբեր մասերին, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Վերջիններից կողմից ձեռքերով պաշտպանվելու, անցորդի եւ հարևանների կողմից միջամտելու արդյունքում չկարողանալով իր մտադրությունն ավարտին հասցնել, դիմել է փախոստի։ Ավարտվել է քրեական վարույթի նյութերը մեղադրական եզրակացության բուխարկվել են հսկող դատախազին հաստատելու եւ դատարան ուղարկելու համար։ Հուլիսի 12-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 21:10-ի սահմաններում ոստիկանության Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի երկրորդ վաշտի Պարեկները ծառայություն կատարելու ժամանակ նկատել են, որ Խասախ գյուղի Արաբկիր փողոցում արնանման հետքեր կան։ Պարեկները հետախուզական աշխատանքներ են կատարել, որի արդյունքում ոչ տեսանելի վայրում հայտնաբերել են վիրավոր ու անօգնական քաղաքացու։ Տեղում Պարեկներն իրենց ծառայողական ավտոմեքենայի մեջ պահվող տեղատուփից օգտագործել են արժեշտ բժշկական պարագաներ, օգնություն ցուցաբերել վիրավորին, իսկ վաշտի Համանատար Հովանիսյանը ահազանգել է շտապօգնություն ու դիմավորել բժիշկների հերթապահխմբին, քանի որ տեղանքը ժողովրդի լեզվով ասած խուլ վայր էր։ Բժիշկները տեղում առաջին բուժօգնությունը ցուցաբերելուց հետո վիրավորին տեղափոխել են Արմենիա բժշկական կենտրոն։ Ինչպես հայտնում է Շամշան.com-ը, դեպքի վայրում Պարեկները հայտնաբերել են առնանման հետքեր ու տարածքը սահմանազատել։ Հուլիսի 14-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Ժամը 16:50-ի սահմաններում ոստիկանության վաղարշապատի բաժին ահազանգ է ստացվել Էջմիածին բժշկական կենտրոնից, որ հոսանքահարում ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Ինչպես հայտնում է Շամշան.com-ը, հիվանդանոցում բժիշկները ոստիկաններին հայտնել են, որ բուժառուն ի վիճակի չէ կատարվածի մասին բացատրություն տալ։ Տեղում ոստիկանության վաղարշապատի բաժնի ծառայողները պարզել են, որ ժամը 16:00-ի սահմաններում վաղարշապատ քաղաքի Մաշտոցի փողոցի երկրորդ փակուղում գտնվող լողավազանում լողալուց հետո Արմավիրի մարզի բնակիչ 20-ամյա Մանվել Փն բարձրացել է նշված տան տանիք, գնդակ նիջեցնելու, սակայն դիպել է հոսանքալարին ու հոսանքահարվել։ Հուլիսի 15-ին գիշերը ժամը 3-ի սահմաններում Էջմիածին բժշկական կենտրոնից ոստիկանության վաղարշապատի բաժնին հայտնել են, որ Մանվել Փն հիվանդանոցում մահացել է։
Ոստիկանության գուգարքի բաժնի ծառայողներն ու շրջակա միջավայրի նախարարության Վանաձորի մասնաճյուղի աշխատակիցները հուլիսի 12-ին համատեղ միջոցառումների ընթացքում Եղեգնուտ գյուղի վարչական տարածքի անտառում ստուգման են ենթարկել ԳԱԶ 66 մակնիշի մի մեքենա, որը բեռնված էր 4-5 խորանարդ մետր փայտանյութով։ Եղեգնուտ գյուղի բնակիչ 38-ամյա վարորդը փայտանյութի վերաբերյալ համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնելով, որ փայտանյութը պատկանում է իրեն գյուղի հարակից անտառից բեզասղոցով հատել է տարբեր տեսակի և տրամաչափի կանգուն 6 ծառ։ Փայտանյութով բեռնված ԳԱԶ 66-ը տեղափոխվել է հատուկ պահպանվող տարածք, կազմված փաստաթղթերը ներկայացվել են Լոռու մարզի քնչական վարչություն։ Հուլիսի 15-ին ժամը 00:55-ին Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգի ստացվել, որ դսեղ գյուղի ռեստորաններից մեկում հրդեհ է բռնկվել։ Փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատներից 3 մարտական հաշվարկ է մեկնել դեպքի վայր։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 02:52-ին մարվել 04:10-ին, այրվել է ռեստորանը մոտ 600 քառակուսի մետր։ Հուլիսի 12-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Արագածոտի մարզում։ Ժամը 11:10-ի սահմաններում ոստիկանության Թալինի բաժին է ահազանգել Արագածոտի մարզի բնակիչ 39-ամյա Գագիկ Մ.-ն և հայտնել, որ Թալինի քաղաքապետի տեղակալ Արագածոտի մարզի բնակիչ 31-ամյա Գուրգեն Թադևոսյանը իրեն ծեծեի ենթարկել և կոտրել իր ավտոմեքենայի ապակին։ Հաղորդում է Շամշյան.com-ը։ Նույն օրն արդեն ոստիկանության Թալինի բաժնում Գագիկ Մ.-ն հայտնել է, որ ժամը 11:00-ի սահմաններում իրոպել մակնիշի ավտոմեքենան վարելու հետ կապված վիճաբանությունը տեղի ունեցել և իր համագյուղացի 38-ամյա Սուրեն Թեի և Գուրգեն Թեի միջև, որի ժամանակ վերջիններս ոտքերով և ձեռքերով հարվածել են իր մարմնի տարբեր հատվածներին, պատճառելով ֆիզիկական ցավ։ Դեպքի փաստով ոստիկանության Թալինի բաժնում կազմվել են փաստաթղթեր և մանրամասները պարզելու համար ձեռնարկվում են միջոցառումներ։ Հայաստանի քնչական կոմիտեի վարչությունում ավարտվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության և փողերի լվացման դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի 1 մեգադրյալի մասով նախաքննությունը։ Իրականացված քնչական և վարույթային գործողությունների արդյունքում պարզվել են թմրամիջոցների ապօրինի շրջանառության փողերի լվացման մեխանիզմը, ինչպես նաև անցավոր շղթայում ընդգրկված անձանցից մեկի ինքնությունը, ով հանդիսանում է Երևան քաղաքի 23-ամյա բնակիչ։ Քննությամբ պարզվել և հիմնավորվել է, որ վերջինս 2020-23 թվականների ընթացքում քննությամբ ինքնությունը դեռևս չպարզված այլ անձանց նախնական համաձայնությամբ շահադիտական դրդումներով առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվելու դիտավորությամբ իրացնելու նպատակով Telegram հեռահաղորդակցման հավելվածում գրանցված տարբեր օկտատերերից ապօրինի ձեռք է բերել առանձնապես խոշոր չափերով տարբեր տեսակի թմրամիջոցներ, ապահովել դրանց առանձնացում նստ քաշերի փաթեթավորումն ու նախապես տեղադրումը թաքստոցներում, որից հետո թմրամիջոցների գտնվելու վայրերը լուսանկարահանվել են, ծրագրային հավելվածի միջոցով նշվել են դրանց գտնվելու վայրերի աշխարհագրական կոորդինատները եւ հանցակիցների կողմից կառավարվող Telegram հեռահաղորդակցման հավելվածում գրանցված առցանց խանութ հարթակի միջոցով փոխանցվել թմրամիջոց ձեռք բերելու ցանկություն հայտնած և կրիպտոարժույթային դրամապանակներին համապատասխան չափով միջոցներ փոխանցած անձանց։ Բացի այդ, երիտասարդը քննությամբ դեռևս չպարզված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ հանցավոր ճանապարհով ստացած գույքի առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 12,613,418 դրամին համարժեք ֆինանսական միջոցների հանցավոր ծագումը, դրանց իրական բնույթը թաքցնելու, հանցավոր ճանապարհով ստացված ֆինանսական միջոցների տեղաշարժն ու տեղաբաշխումը քողարկելու, դրանց օրինական տեսք հաղորդելու նպատակով այդ միջոցների կենտրոնացումը և դրանով պայմանավորված իրավասում արմինների տեսադաշտում հայտնվելը բացառելու, հնարավոր բացահայտումից խուսափելու, հետագա հանցավոր գործնեություն անխոչընդոտ շարունակելու, հանցավոր գործնեությունից գոյացած ֆինանսական միջոցներ ստանալու, մասնատելու և շրջանառելու համար օգտագործել են տարատեսակ էլեկտրոնային դրամապանակներ և բանկային հաշիվներ։ Վերջինիս մասով նախաքննությունն ավարտվել է, վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են հսկող դատախազին։ Հուլիսի 14-ի գիշերվա ժամը 2-ին ոստիկանության Երևան քաղաքի պարեկները Արգիշտի փողոցում խուլիգանություն կատարելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության կենտրոնական բաժինեն տեղափոխել 20 և 23 տարեկան երկու երիտասարդի ու 18 և 19 տարեկան երկու աղջկա։ Այս մասին հայտնում են ոստիկանությունից։ Նրանք Opel մակնիշի մեքենայով երթև եկելիս հաղթանակ կամրջի վրա մեքենայից արձակել են կրակոցներ։ Opel-ի տեսանելի հատվածում եղել է ատրճանակ։ Մեքենան տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք, ձերբակալվածները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին։ Հուլիսի 15-ին խոշոր ավտովթար է տեղի ունեցել Արարատի մարզում։ Ժամը 12:50-ի սահմաններում Արարատի մարզի բնակիչ 22-ամյա Դավիթ Մեյթիխանյանը իր վարած Mercedes մակնիշի ավտոմեքենայով Երևան-Երևան ավտոճանապարհի խորվիրապ վարչական տարածքում դեպի Երևան ընթանալիս դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել գազատար խողովակի երկաթեսյանը, ապա կամրջի երկաթե ճաղավանդակներին, կոտրել դրանք և կամրջից ընկել ու կողաշրջված վիճակում հայտնվել չգործող ջրատարում։ Ինչպես դեպքի վայրից հայտնում են Շամշյան.com-ը, վթարի հետևանքով վարորդը
առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորին ժամանած շտապօգնության բժիշկների հերթապահումը, մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Հրշեջ փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենան և տեղում իրականացնում են հերթապահություն։ Վթարի փաստով ՎԴ-ի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հուլիսի 1-ից ջրային պարեկային ծառայությունը Սևանա լճում և Առափնյա գոտիներում անցել է ուժեղացված ծառայության։ Նպատակը քաղաքացիների անվտանգ հանգիստ ապահովելն ու հասարակական կարգի պահպանումն է։ Ամենօրյա ուժեղացված ծառայության ընթացքում պարեկները անընդմեջ իրազեկում են քաղաքացիներին լողամիջոցների անվտանգ շահգործման կանոնների մասին և հորդորում խստագույնս պահպանել դրանք։ Կանոնների խախտման առաջին դեպքն արձանագրվել է հուլիսի 14-ին։ Պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի ջրային պարեկները 15-30-ի սահմաններում Սևանա լճում նկատել են մի սկուտեր, որի վարորդը և ուղևորը դրսևորել են կասկածելի վարքագիծ։ Սկուտերը կանգնեցվել է, ստուգվել է վարորդի ստապության աստիճանը, պարզվել է, նա ոչ ստապ վիճակում է, նրա նկատմամբ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Հարգելի քաղաքացիներ, պարեկային ծառայությունը հորդորում է լինել զգոն և խստագույնս պահպանել լողամիջոցների անվտանգ շահգործման կանոնները։ Ոստիկանության Արտիկի բաժնի կողմից հետախուզվում է 1986 թվականին ծնված Արամ Եղոյանը։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Արտիկի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Հուլիսի 8-ից 15-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4044 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 234 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 141, առանց վարորդական իրավունքի վկայականի 237 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 20, չամրակապված վարելու 462, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 275, վարելիս հեռախոսից օգտվելու 155, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 148 և 1793 այլ իրավախախտումներ։ 77 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 120-ը տեխնիկական զնություն չանցած, 64-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 10-ը բեռնատարներ, 433-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 65 անձ։ Նույն ժամանակատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13076 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 206 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 246, առանց վարորդական իրավունքի վկայականի 730 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 88, շամրակապված վարելու 3305, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 278, վարելիս հեռախոսից օգտվելու 381, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 9, հարագության գերազանցման 1487 և 3728 այլ իրավախախտումներ, 359 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1398-ը տեխնիկական զննություն չանցած, 349-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 15-ը բեռնատարներ, 315-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 48 անձ։